Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Սուրբ ծննդյան եւ Աստված հայտնության մեր տիրոջ մկրտության այս օրը մեր ողջ սերը եւ օրհնությունն ենք փոխանցում ձեզ, սիրելի ժողովուրդ, որ այսպես ջերմությամբ, սիրով, ակնկալիքներով, հույսով, հավատքի թրթիրներով այս սուրբ տաճարն եք եկել այսօր միասին տոնախմբելու իր Աստված հայտնության, Աստծու մեր կյանքում հայտնվելու, ֆիզիկապես հայտնվելու մեծագույն տոնը։ Եվ այս առիթով մեր հեռավոր ժամանակներից կարծես մեր օրերի մասին խոսելով, որը ամեն օրվա ճշմարտությունը, մարդու պատմության ամենօրվա ճշմարտությունն է, միայն թե այն տարբերությամբ, որ այս ժամանակահատվածում մենք ենք ապրում, մենք ենք կրում եւ մենք ենք իրագործում եւ մենք էլ այդ իրականության մեջ ենք գտնվում։ Մարգարեի խոսքերն եմ ուզում միասին բաժանել, որ ճշմարտության գագաթն է հատկապես մեր օրերի համար։ Եվ ժողովուրդը, որ ընթանում էր խավարի միջից, կտեսնի մեծ լույսը, եւ որ դուք բնակվում եք աշխարհում եւ մահվան ստվերում, ձեզ համար կծագի այդ լույսը։ Եթե մի պահ վերցնենք եւ հեռանանք մեր օրերից, ընդհանուր այս Աստծու եւ մարդու հարաբերության մեջ տեսնենք այս խոսքերի իրավացիությունը, կհասկանանք եւ կմբռնենք, որ այս ամբողջ պատմությունը Սուրբ Ծննդյան մեր տիրոջ աշխարհ գալու եւ ինքն իրեն որպես Աստված մեզ հայտնելու, մարդկանց հայտնելու, դա մարդու եւ Աստծու իրար հետ գործելու պատմությունն է։ Աստծու դեպի մարդը անընդհատ գնալու եւ մարդու անընդհատ հրաժարվելու։ Եվ դեռ ավելին, Աստծո դեպի մարդը գնալու եւ մարդու շատ հաճախ, եթե չասեմ ամբողջությամբ, ուրանալու պատմությունը։ Սա տևապես ամենօրվա ճշմարտությունը։ Սա ոչ միայն տիեզերական դաշտում է ճշմարիտ, մարդու ստեղծագործության օրվանից, մեր ստեղծագործության օրվանից մինչև այսօր, այլ մեր ամեն օրվա մեջ է ճշմարիտ, մեր ամեն գործածի մեջ է ճշմարիտ։ Այս Սուրբ ծնունդը, մեր տիրոջ ծնունդը, Աստված հայտնությունը, այն մի եւս առավել փորձն է Աստծու կողմից այս անգամ ուղղակի ֆիզիկական անմիջական միջամտությամբ մարդու կյանքում, մարդուն վերադարձնելու տուն, վերադարձնելու իր սեփական նկարագրին, վերադարձնելու դեպի Աստված։ Ով կա, որ չի ուզում այդ տան խաղաղության եւ հանգստի վերադարձ ունենալ իր կյանքում։ Մեզ համար Աստվածը, որ մենք պանդուխտներ ենք այս երկրի վրա, քրիստոնյաների քաղաքացիությունը երկրային քաղաքացիություն չէ, երկնային քաղաքացիությունը։ Մենք պանդուխտներ ենք այնքան ժամանակ, որ կամ մերժում ենք, կամ չենք հասկանում, կամ չենք ընդունում։ Մենք պանդուխտներ ենք այնքան ժամանակ, մինչև մեր մեկնելու վարկյանը,
մենք մեկնում ենք եւ այդ մեկնելով վերադառնում ենք հավիտենապես մեր բնական վիճակին։ Սուրբ ծնունդը ինչպես անընդհատ դարերով շեշտվել, նշվել, փոխանցվելը հույսի մասին է խոսում եւ Աստծո խոստումի մասին է խոսում։ Այն ժողովուրդը դուք որ ընթանում էր խավարի միջով կտեսնի մեծ լույսը։ Եվ դուք որ բնակվում եք այս աշխարհում եւ բնակվում եք մահվան ստվերում, ձեզ համար այդ լույսը կծակի։ Ավելի մեծ խոստում որպես անփոփոխ իրականություն, ոչ փոփոխվող, ոչ շարժվող, ոչ այսօր կամ վաղը հարմարվող իրականությունը, այլ անփոփոխ հաստատուն խոստում գոյություն չունի մարդկության պատմության մեջ։ Ձեզ համար լույս կծակեցնեմ այդ խավարի մեջ, որ ապրում եք եւ որ բնակվում եք այդ մահվան ստվերում կամ հովտում, կծակի այդ լույսը։ Միայն թե դուք ցանկացեք այդ լույսի փնտրտուքի ճանապարհորդները լինել, միայն թե ձեր անխարդախ ցանկությունը լինի գնալու դեպի այդ լույսի փնտրտուքը, ոչ թե հարմարվելու խավարի մեջ, գիշերի մեջ, այն ինչ որ չես տեսնում եւ այդպես էլ պարփակվես եւ մնաս եւ չփորձես այդ իրականության մեջ գտնելու այն լույսի ճանապարհը, որը քեզ դուրս է բերելու այդ խավարից։ Պատկերացնում եք մարդուն, մեզանից յուրաքանչյուրին, որ մեր սովորական կենցաղի մեջ մութի կամ գիշերի կամ խավարի մեջ ենք ինչ որ չափով մնացել եւ չեն կարողացել այդ լույսը գտնել։ Մեր ներքին տագնապները, մեր փնտրտուքը այս կամ այն կողմին բախվելը, վնասվելը եւ այլն եւ այլն։ Եվ սա ճշմարտություն է մեծ առումով, լայն առումով, հոգեոր ամենախորը առումով։ Փակված աչքեր պատկերացրեք մարդկանց, ովքեր աչքերը փակած են ապրում եւ չեն տեսնում ոչ արևի լույսը եւ ոչ մարդկանց գեղեցկությունը եւ աշխարհի գեղեցկությունը։ Ինչպիսին են այդ մարդիկ։ Ամեն ինչ կգործեն եւ կանեն իրենց այդ փակ աչքերին համապատասխան կերպով։ Այսօր հույսի տոնը, Սուրբ ծնունդը մեզ քրիստոնյաներիս վերստին հույսն է տալիս առաջինը մեծ փրկության, հավիտենական փրկության, որը մեր ամբողջ կյանքի պարագիծն է, ամբողջ կյանքի պարագիծը։ Եթե քրիստոնյան չի հավատում անմահությանը եւ իր փրկությանը հավիտենականության մեջ, նա քրիստոնյա չէ ուղղակի։ Նա ամեն ինչ կարող է համարվել, բայց ոչ քրիստոնյա։ Մեր առաքինությունների ամբողջ այդ շարքը, մեր բարի գործերը, մեր այն ամենը, ինչ որ Աստված մեզանից պահանջում է, իր վերջնանպատակը պիտի լինի մեր փրկության հանգրվանը։ Ոչ ուրիշ բան, ոչ փառքը ստանալը, ոչ գողությունը ստանալը, ոչ մի բան, այլ վերջնահանգրվանը պետք է լինի մեր ապրումների մտքի մեջ, մեր փրկությունը եւ մեր անմահությունը։ Եթե չկա անմահության ապրումը մեր տեսիլքում, մեր հասկացողության մեջ, մեր գործողություններում, անիմաստ է ամեն բան։ Կյանքը դատարկ է, կյանքը խավար է, կյանքը մահվան ստվեր է, մահն է ամբողջությամբ ուրեմն պարուրել այդ կյանք։ Եվ ինչ արժեք ունի մեր ապրելը։ Ոչ մի արժեք չունի։ Ինչ ենք ստեղծելու եւ վերջում, ինչպես ասում է ժողովուրդը, ինչ ենք տանելու։ Ոչ մի բան։ Այսօրվա խորհուրդը այդ փրկությանը եւ անմահությանը բաց աչքերով նայելու պատմությունն է, ուրացումները մերժելու պատմությունն է եւ հանձնվելու պատմությունն է։
այսօրվա խորհուրդը Աստծո պատասխանատվության եւ մարդու, եթե կուզեք, այդ պատասխանատվության մեջ ձգտում ունենալու պատմությունն է։ Այսօրվա խորհուրդը Աստծո հանձնառության եւ մարդու նաեւ այդպիսին դարձնելու պատմությունն է։ Այսօրվա խորհուրդը Աստծո աղքատության եւ մարդուն այդպիսին սիրելու պատմությունն է։ Այսօրվա խորհուրդը Աստծո խոնարհության եւ մարդու այդպիսին լինելու պատմությունն է։ Այսօրվա խորհուրդը Աստծո անսահման սիրո ինքն իրեն զոհաբերելու եւ մարդուն այդպիսին վերադարձնելու պատմությունն է։ Ավելի բան գոյություն չունի մեր կյանքում, քան մեր ամբողջ գործողություններով, ապրումներով, զգացումներով դեպի Աստված գնալը։ Դա մի օրվա, մեկ ժամվա, մեկ դրվագի պատմություն, իրադարձություն չէ։ Դա մարդու ծնունդից մինչև իր մահվան ժամը ընկած ամբողջ հատվածն է։ Սիրելի ժողովուրդ, մենք ապրում ենք դժվար ժամանակներում, շատ դժվար ժամանակներում ենք ապրում, անորոշության ժամանակներում, հարվածված ժամանակներում, խոցված ժամանակներում, երբ մեր շատ հաճախ հրապարակային դրսևորումները եւ անձնական ապրումները իրարից միգուցե տարբեր հարթությունների մեջ են գտնվում, երբ անձնական զգացումներն ենք ունենում մեր առանձնության մեջ, հասկանում ենք, որ մեր այսօրվա կացությունը իր ողջ ամբողջ պարունակով այն չէ, ինչ որ մենք ուզում ենք, որ լինի, հոգևոր իմաստով, նյութական իմաստով, մտավոր իմաստով, բոլոր առումներով, մենք այն ժողովրդին նկարագիրը կարծես թե զեղչած լինենք, ինչին որ կոչված ենք լինելու։ Սա ինձ համար գոյութենական նշանակություն ունեցող ճշմարտությունը։ Եթե մեր կյանքը, որի մասին անընդհատ խոսել եմ եւ մինչեւ վերջին շունչս էլ խոսելու եմ, որովհետեւ այդպես է մեր նկարագիրը, եթե մեր կյանքը, մեր ըմբռնումները, մեր գիտակցությունը, մեր գործողությունները համարժեք չգտնվեցին այն մեծ պարգևի հետ, որը կոչվում է սեփական եւ ընտրված ժողովուրդ, մենք կարող ենք ամենուր, ամեն կերպ, ամեն իրավիճակով ապրել, բայց մոռանալ մեր հայության եւ քրիստոնեությամբ շաղախված, զուլալված այդ նկարագրի մասին, ամեն տեսակի ցեղ եւ ազգ կարող են կոչվել, բացի այն, ինչ որ մեր իրական նկարագիրն է, հայ լինելու, քրիստոնյա հայ լինելու մաքուր, ազնիվ, ջինջ պատկերով, ապրումով եւ գործով, անմահության հավատացող ժողովուրդ լինելու, թափառախում չլինելու, կենցաղի մեջ այս կամ այն ձևով ճարպկորեն կամ ճարպկության տիտղոսը վաստակած չլինելու, այլ ուղիղ ճշմարտությամբ գործելու, եսական չլինելու, միայն քո տան դրան շրջապատի ընտանիքի կամ քո անատական կյանքի մասին մտածելով եւ ապրելով, այլ ընդհանրական լինելու եւ անանձնական, այն հանձնառությամբ, ինչպես Աստվածը հանձնառու եղել մեր հանդեպ։ Եվ ինչու եմ ասում այս
ընտրված լինելու պարագան։ Սա թերևս անընդհատ, անընդհատ, ես ուրիշ բանի մասին չեմ ուզում խոսել իմ ողջ կյանքում, քան թե հիշեցնել հենց այսօրվա խորհրդով, Սուրբ Ծննդյան Աստված հայտնության խորհրդով, աշխարի միակ ազգն եք, ժողովուրդը, որ այս տոնը տոնում է առանձին աշխարից, աշխարից դուրս, առանձնության մեջ, Աստծո հետ առանձին ժամադրված, հրավիրված, սա մեր շնորհքը չի եղել միայն, սա Աստծո հետ ապրելու ճշմարտության և իր խոսքով ասած, ես եմ, որ ձեզ ընտրեցի, և ոչ թե դուք, որ ձեզ ընտրյալ համար եք։ Ավելի մեծ ինչ պատիվ ունի մեր ժողովուրդը, քան այս ճշմարտությունը։ Ինչ ավելի մեծ պատիվ կարող է ունենալ։ Բայց ինչու ենք այսքան խեղճությամբ ապրում, այսքան անուղա ապրում, այսքան ձախ ու ծուռ ապրում, այսքան շեղված ճանապարներով փորձում կյանքի ուղին գտնել։ Ինչու՞։ Շատ կարելի է այս մասին խոսել, և դուք կարող եք խոսել, և ձեր դժգոհություններն ու մտածումներն ու գանգատները կարող են խոսել մեր նկարագրի, այսօրվա նկարագրի մասին, որ մեզ հարազատ չեն ընդհանրապես, կապ չունի ընդհանրապես մեր գոյությանը, ինչ ճանապարհով ենք մենք եկել և հասել այս հանգրվանին, ինչ հարվածներով, ինչեր վերցնելով, ինչ առաջնայնություններ մոռանալով և ինչ տասներորդական արժեքներ սեփականացնելով մեզ համար, որոնք իրենց բնույթով արժեք էլ չեն։ Որ մեր ճանապարհի պատմությունն է սա, որ մեզ այսօրվանը հասցրել, որ մեր անունը կարող է նույնանալ ամեն ինչի հետ, բայց ոչ ընտրված, ճշմարտությամբ ապրող, Աստծուն հավատարմությամբ ապրող և գործող ժողովրդի հետ։ Գիտեք, երբ ասում ենք Աստծուն հավատարմություն, սա չի նշանակում միայն այսպես ենթակայական իմաստով խոսել այդ մասին, կամ այցելել եկեղեցի, կամ տան անկյունում, կամ աղոթքի միայն կանգնել, սա այսպես չի նշանակում, սա նշանակում այդ բոլորից բխած գործողություններ ու կյանք։ Ինչ է Աստծուն հավատարմություն լինելը? Ճշմարտությունը, ոչ թե անձնականացված ճշմարտությունը, այլ համընդհանուր սերը, ոչ թե քո սիրելու պատմությունը այս կամ այն ձևով, այլ տրվող սիրո, զոհաբերվող սիրո, հավատքի պատմությունը, աննահանջ հավատքի, հույսի պատմությունը, անընդհատ այդ հավատարմությունը, հայրենիքի պատմությունը, քո հայրենիքի, այն հայրենիքի, որը կտակվել է քեզ նախ Աստծուց և ապա ժառանգությամբ, այնպես ինչպես քո սեփական տունը, պետության պատմությունը, որի մասին մենք այդպես էլ մեր պատկերացումների մեջ չկարողացանք հասկանալ, թե ինչ է նշանակում, որպես տան տանիք և որպես տան հիմք։ Մեր ամենօրվա ընտանիքի պատմությունը, որտեղ մենք տեսնում ենք ոչ թե որպես սիրո պատմություն, այլ տեսնում ենք որպես պարտականությունից կամ կենսաբանական զգացումներից բխած երևույթ։ Մեր ամենօրվա ապրումի պատմությունը, մեր սովորական կյանքի մեջ ուղամիտ լինելու պատմությունը, ես չեմ ուզում հասարակացնել այս օրը, բայց այո, մեր բնությունը, բնությանը տեր կանգնելու պատմությունը, չկեղտոտելու, աղպատարածք չդարձնելու պատմությունը, այդ հավատարմությունը, միմյանց երթևեկության ժամանակ զիջելու,
ճանապարհ ընծայելու, տեղ տալու, որևէ տեսակի խախտումներ չկատարելու պատմությունն է այդ պատմությունը, Աստծուն հավատարմությամբ ապրելը։ Տնտեսական կյանքում առևտուր անելու մեջ չխափելու պատմությունն է, մարդուն չխափելու պատմությունն է Աստծուն հավատարիմ լինելը։ Ամեն գնով փորձելու, խափելությամբ կորզելու ամեն ինչ, մեկ լումայից մինչև անսահմանություն, որը քեզ համար թվացյալ բարիք է, բայց գործածիդ համապատասխան արդեն չարիք։ Ես այսպես տնավարի եմ խոսում ձեզ հետ, ժողովուրդ ջան, չեմ ուզում մեծ-մեծ բաներ ասել, այն ինչ որ մեր կյանքում կա արձանագրված, այն ինչ որ մենք ամեն օր, ինչի հետ մենք ամեն օր առնչվում ենք, ապրում ենք, տեսնում ենք, եւ տեսնում ենք անպայմանորեն ուրիշների գործածով եւ ոչ թե մեր, տեսնում ենք իրենց առաջ չարիքը, բայց ոչ թե մեր, տեսնում ենք իրենց անարդար լինելը եւ մեր բնականաբար այդ նույն գործողությունը կատարելիս մեր արդար լինելը, սա միանշանակ մեր ամեն օրվա կենցաղն է, պատմությունն է։ Ես կարող եմ ձեզ աշխարհի ամենամեծ բաների մասին խոսել, բայց այսօր այս համահավաքը տեսնելով, ձեզ տեսնելով, որ շատ հաճախ չենք հանդիպում մենք, շատ հաճախ այս սեղանի առջև չենք հանդիպում, չենք առնչվում, չենք բաժանում աստվածային խոսքը միասին, այս Սուրբ Ծննդյան խորհրդի միջից հենց այս մասին եմ ուզում խոսել, մեր կյանքի բարելավման մասին, մեր սովորական կենցաղի, մեր ամենօրվա կյանքի բարելավման մասին եւ ամենամեծը, մեր խոցված, կիսատված հայրենիքի մասին, այն դառնությունների մասին, որի միջով մենք անցել ենք եւ շարունակում ենք անցնել, մեր կորսված հայրենիքի մեծ մասի մասին, Արցախ աշխարհի մասին, այն արժեքները, որ մենք կարծես թե մի ռոպեի մեջ փոխում ենք ամեն ինչի հետ, մեր չհամարելով, մեր ժառանգությունը չնկատելով, սա հենց թուլությունն է անմահության գաղափարից, տկարությունն է անմահության գաղափարից, եւ վայ նրան, ինչպես ասում է առաքյալը, որի հույսը միայն այս կյանքի վրա է, որովհետև կփշրվի այդ կյանքի վերջով զանազան եղանակներով։ Մենք կոչված ենք վերականգնելու մեր տունը հոգևոր առումով, նյութական առումով, բոլոր շերտերով ու երեսներով, ամենապարզ հարաբերություններից մինչև ամենավեհագույնը։ Եվ ինչպես է պատահել սա այսօր, իսկ ամենասարսափելին, որ թշնամությունը, ատելությունը մուտք է գործել մեր տուն, մեր ընտանիք, մեր թաղամաս, մեր քաղաք, մեր գյուղ, մեր շեն, մեր ամեն ինչի մեջ, ամեն ինչի մեջ, եւ զավեշտը որն է, որ մենք այսօր երբեմնի հարազատներ ու բարեկամներ, սիրո մեջ ապրող մարդիկ, այսօր թշնամացել ենք կամ թշնամանում ենք, կամ այդ որդ ուզում է անընդհատ մտնել մեր տուն, մեր միտք, մեր սիրտ, մեր հոգին, բայց ցանկանում ենք սիրո բարեկամության մեջ լինել մեր իրական թշնամիների հետ։ Սա այս ժամանակահատվածի մեծագույն խարանն է մեր վրա։ Եվ մենք, որպես ժողովուրդ, Աստծո սեփական ժողովուրդ, այսօր տուն գնացեք այդ զգացումներով, Աստծո սեփական ժողովուրդ լինելու ցանկությամբ, մտքով, այստեղից սկսած գործողություններով, որպես մենք նախ մեր մեջ վերականգնվենք եւ ապա կարողանանք մեր տունը վերստին դարձնել այն, ինչի մասին մենք խոսել ենք, երազել ենք, ձգտել ենք եւ ցանկացել ենք ունենալ
եւ այդպես ապրել։ Դժվար ժամանակների միջից անցել ենք եւ անցնում ենք։ Բազմաթիվ մեր սիրելի եղբայրների, զավակների, հայրերի նահատակության գնով, որին թերևս այդ պահին ենք միայն արժեք տվել, բայց ոչ դարձրել մեր կյանքի պարունակը, ամբողջ կամարը մեր կյանքի։ Իրենց արյան կաթիլների տակ ապրելու ճշմարտությունը զգալու, զգացողություն ունենալու եւ այդպես գործելու։ Երեք ճրակալույցին էլ եմ ասել, իրենց արյունը ես այդպես եմ զգում, մեր վրա է հեղված։ Հեղված է մեզ վրա, ինչպես այսօրվա պատգամի մեջ առաքյալն է ասում։ Ինքն իրեն զոհեց, զոհեց, որպեսի դառնակ սեփական ժողովուրդ։ Մեզ վրա է դա, ուղղակիորեն, ամեն օր շոշափելի, ամեն Աստծու օր, մինչև այն օրը, երբ մեր տունը ամբողջական վերականգնում կունենա։ Մենք ունենք մեր հայրենի հողի, Արցախ աշխարհի, մեր սեփական հայրենի հողի, Արցախ աշխարհի կորուստ։ Ունենք կորուստ հոգու մեջ, մտքի մեջ եւ բնականաբար ֆիզիկապես, որը ես կարծում եմ եւ հավատում եմ, որ ժամանակների խնդիրը։ Ինչու։ Եվ սա ասում եմ ոչ հատկապես նրանց համար, ովքեր ուղղակիորեն կողքով են անցնում ամեն ինչին։ Երեք իմ մտերիմներից մեկը, շատ մտերիմ, իր զավակի, 8 տարեկան զավակի գաղտնի նկարահանած տեսանյութն է ուղարկել, ում անունը փոքրիկ է, 8 տարեկան, անունը Մհեր, մկրտված Բագրատ։ Եվ իր նոր տարվա Սուրբ Ծննդյան այդ երեխայի աղոթքն է նկարել, իր զավակի թաքուն, գաղտնի կերպով։ Մեր Մհեր Բագրատը ասում էր, որ ես ցանկանում եմ, որպեսզի մեր ամբողջ հողերը, այս մեր թշնամիները ետ տան, բայց նաև կարող են պայման դնել, բառացի ասում եմ երեխայի խոսքերը, որ դրա համար պետք է մեկ հայ, եւ շեշտումը նորից եմ ասում, հայ երեխա զոհվի, եւ ուզում եմ այդ երեխան, եւ ես կգնամ եւ կզոհվեմ, եւ ես կլինեմ այդ զավակը։ Սա 8 տարեկան երեխան է ասում։ Եվ հայրը զարմացած հարցրեց, ինչու՞։ Ասաց, որ մեր երկիրը հզոր եւ ամբողջական դառնա։ Բառացի կրկնում եմ այն, ինչ որ ասելը։ Ուզում եմ, որ մեր երկիրը հզոր եւ ամբողջական դառնա։ Եվ եթե այսպես է մեր երեխայի մտքի մեջ, կյանքի մեջ, ապրումների մեջ, ինչպես կարող է չլինել մեծերի, այն մարդկանց, ովքեր այդ երեխայի, երեխաների պատասխանատվությունը կրում են այսօր վաղվա գալիքի տեսիլքով, ինչպես կարող է չլինել, ինչպես կարող է այլ կերպ լինել մեր մտածումները, զգացումներն ու ապրումները, ինչպես կարող է հացի հետ ուտվել դա, ինչպես կարող է ջնջվել մեր մտքից։ Դրա պատճառը պարզ է, վախնը, սարսափը, այսպես կոչված կյանքը կորցնելը։ Բայց ի՞նչ արժեք ունի այդ կյանքը, եթե այդ կյանքը որևէ ձևով չի նպաստում քո արժանապատվության, որպես Աստծուց տրված, ընտրված ժողովուրդ լինելու ճշմարտության ծառայությանը։ Մենք միասին ենք անելու դա, ժողովուրդ, եւ դա կարող են իրականացնել միայն եւ միայն անմահները, նրանք, ովքեր անմահության հավատացող են, ամբողջ էությամբ եւ խորքով
նրանք ովքեր այս կյանքում արդեն իսկ անմահ են եւ նրանք ովքեր ապրում են այդ անմահության եւ սրբազան հայրենիքի տեսիլքով ոչ պարզ պետության ու հանրապետության այլ սրբազան հայրենիքի այդ մարդիկ կկարողանան իրագործել մեր ամբողջական տեսիլքը եւ այս սուրբ ծնունդը թող դառնա այդ խոստումը այսօրվա սուրբ ծնունդը դառնա այդ խոստումը մեզ համար մահվան ստվերների միջով գնացող ժողովրդի համար մեծ լույս բերելու ժողովուրդ որը ընթանում է խավարի միջից այդ մեծ լույսը տարածելու իր ողջ կյանքի վրա ներսում եւ դրսում եւ այդպես ապրելու կոչում ունենանք ոչ այս պահին այստեղ ազնվանալու եւ դռնից դուրս վերադառնալու մեր սովորական ապրումներին եւ կյանքին երեխեք ջան տեսնում եմ ինչքան մեծ թվով կաք ոմանց արդեն տարիներ շարունակ տեսնելով արդեն հասուն տարիքի պատանիներ եւ երիտասարդներ եք սրա մասին անընդհատ ասել եմ ձեզ եւ վերստին եմ հիշեցնել այս Սուրբ ծննդյան Աստված հայտնության ազնվացնող խորհրդով Աստված չի ստել մարդու հետ ապրելուց դուք էլ երբեք ձեր կյանքի որևէ հանգրվանում ինչ պայմաններում էլ որ կլինեք ինչպիսին էլ կլինեն ձեր պայմանները ամենասաստիկ ու սարսափելի պայմաններից մինչև ամենաբարելավը չխափեք երբեք կյանքում չստեք երբեք չստեք այսօր ուխ տարեք այս սուրբ սեղանի առջև ձեր ողջ կյանքի հետագիծը գծելու համար սուտը հեռացնելու կյանքից խափեությունը հեռացնելու կյանքից կեղծիկը հեռացնելու ձեր կյանքից մեր կյանքը միայն այդպես կփոխվի ուրիշ կերպ գոյություն չունի Բացի այն մեծ հանձնառությունն ու ուխտը մերժելու այդ չմերժեցիք ավելի վատը ու ավելի սարսափելին կլինենք զրկված թե մեր անդրանկությունից ընտրված լինելուց եւ զրկված մեր առօրեական ամբողջական ուրախությունից Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Տարեք ձեզ այդ ավետիսը, ձեր տուն, ձեր դրացիներին, հարևաններին, բարեկամներին, միմյանց ողջունեք այս ավետիսով ծննդյան մեծ խորհրդի եւ այդ ավետիսը դարձրեք գործ, դարձրեք կյանք, դարձրեք իրականություն եւ դարձրեք ճանապարհորդության ուղենիշ Աստված թող շատ զորացնի ձեզ